Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Մեկուսացման մեջ գտնվող Wi-Fi թռչուններն ու կենդանիները եւս ուշադրության կենտրոնին են։ Արցախի տարածքին տեղացած ցույն երբացասական աստեցությունը պիտի ունենա քաղաքդենդեսության վրա։ Ախալքալակեն ներս կշարունակվի փողոցներու ախտահանումը։ Կորոնավարակով ախտահարման 28 նոր թեփ գրանցվել է։ Չինաստանի նախագահը Հայաստանին աջակցելու իր պատրաստակամությունը հայտնել է։ Սուրի ազգային փանակախմբավորումը թատրեցուցել է վարձկանների դեղափոխումը Լիբիա։ Հայերու թեմիրակործված ցեղասպանության նվիրված ապրիլ 24-ին բոլոր միջոցառումները կասեցված են Լոս Անջելեսի մեջ։ Արևմտյան Հայաստանի պատմական ուրվա քաղաքի Բալըկլեքյոլե լիճը այս ջրային ավազանին մասին տարբեր առասպելներ հյուսված են, որոնց մեկնալ այն է, որ այնտեղ բնակող ցուկերը սուրբ են և անոնց որսը արգելված է։ Անոնք մշտապես կգտնվին բնակիչներու և պետության հատուկ ուշադրության ներքո։ Այս ջրային ավազանը կհամարվի ուրվայի խորհրդանիշներեն մեկը, որը ամեն օր կընդուներ հազարավոր այցելուներ։ Այժմ կորոնավարակի թեմ պայքարի շրջանագեն ներս լիճի իր շրջակայքով բարուրվեր է լրությամբ։ Լիճի ցուգերն ու տարածքի կենդանիները սկսել են սնունդ ստանալ քաղաքապետարանի աշխատագիտներու կողմէ։ Աշխատագիտները կանոնավոր կգերագրեն ցուգերն ու աղավնիները, որոնք կփնակին աստվածաշնչյան Աբրահամի ծննդյան վայրի ենթադրվող քարանցավի տարածքին։ Դարբեր վայրերու մեջ աշխատագիտները նաև սնունդ կթողուն դափարող շուներու և կատուներու համար։ Վերջին օրերում տեղացած ցույցը երբացասական աստեցությունը պիտի ունենա քաղաքդենդեսության վրա, այսօր մասին Արցախ պրեսի տեղտագիտի հետ իր զրույցին հայտնել է Արցախի հանրապետության քաղաքդենդեսության փոխնախարար Վիլեն Ավետիսյանը։ Ըստ նոր հանրապետության մեջ իրականացվել են համապատասխան ուսումնասիրություններ, ջշտելով Քիշերվա նվազագույն ջերմաստիճանը։ Վերլուծելով արդյունքները հարթավայրային տարածքներեն, առավել վտանգավոր էր Հադրութի շրջանին համար, ուր գրանցվել էր ամենացած ջերմաստիճանը։ Աշնանացան հացահատիկի մասով խնդիրներ չեն ունենար, քանի որ անցեր դա թիմացկուն է, բայց հատկապես հնդկացորենի, լուբիայի, սոյայի, բանջարեղենի համար, որոնք աճեցվին չչրուցվող ջերմոցներու մեջ, սածիլները հնարավոր է որ ցերդահարվին։ Ձակացած ծառերուն առումով ջերմաստիճանը այնքան էլ վտանգավոր չէ։ Միայն Հադրութի շրջանն է վտանգավոր և հնարավոր է, որ մատղած ճյուղերու, փողպոցներու կամ շիվերու ցերդահարությունը լա, մասնավորապես հայտներ է Վիլեն Ավելիսյանը։ Ախալքալակի սպասարկման կետրոն, ինչպես նաև հրշեջ ծառայության աշխատագիտները, այսօր ձեռնարկել են քաղաքի բոլոր փողոցներու ախտահանման միջոցառումները։ Արավոտենի վերախտահանվել է 11 փողոց։ Գախտահանվի ախալքալակի ինչպես կետրոնական, այնպես էլ երկրորդական փողոցները։ Սպասարկման կետրոնի դնորեն Արմեն Փիճախչյանի խոսքերով, սկիզբեն մինչև վերջ ախտահանվել է 11 փողոց։ Անոնք են Նալբանդյան, Միասնիկյան, Թամար Թակուհի, Մեսրոպ Մաշտոց, Թումանյան, Մկրտիչ Սարգսյան, Բորիս Լոմսացե, Շարլ Ազնավուր, Թերենիկ Դեմիրճյան, Վասկեն Սարգսյան և Երևանյան փողոցները։ Արմեն Փիճախչյանի խոսքերով ցերեկվա ընթացքին այլևս հնարավոր չէ իրականացնել ախտահանման աշխատանքները, քանի որ փողոցները կշատնան մարդիկ։ Հայաստանի տարածքին ապրիլի 9-ի 11-ի թրությամբ հաստատվել է կորոնավարակային հիվանդության 28 նոր թեփ, հաստատված թեփքերու ընդհանուր թիվն է 921։ Վիճակագրութերեն դուրս մնացել էին հաստատված 12 թեփք, որոնք արձանագրվել են վերջին 40 օրվա ընթացքին, երբ վիճակագրությունը չէր կորձեր էլեկտրոնային համակարգի միջոցով։ Վերջին դվյաններով ապակինվել է 138 անձ, 10 ախտագիր մահացել է։ Օրերս նախագահ Արմեն Սարգսյանը նամակ հղել էր Չինաստանի նախագահին, որում էջ մասնավորապես բարձր կքննադատվեր նոր կորոնավարակի համաճարակի թեմ Չինաստանի պայքարն ու արձանագրած հարաճընթացը։ Սի Ցին-Փինը, ինչպես կհայտնեն Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատագազմեն, պատասխան նամակով համաճարակին թեմ պայքարին անհայաստանի աջակցելու իր պատրաստակամությունը հայտնել է։ Չինական կողմը վճռականորեն կպաշտպանե կորոնավարակի համաճարակի թեմ պայքարին հայաստանի չանքերը և պատրաստ է հետագային աջակցություն ցուցաբերելու։ Առանձնահատուկ ուշադրություն հատկացնելով երկու երկիներու հարաբերությունների զարգացման, պատրաստ եմ ցեզի հետ միասին համատեղ չանքեր կորձացնելու մեր երկու երկիներու առողջապահական ոլորտներեն ներս համագործակցության ամրապնդման համար, համատեղ պաշտպանելով մեր երկիներու ժողովուրդներու կյանքն ու առողջությունը, ըսված է Սի Ցին-Փինի նախագահ Արմեն Սարգսյանի ուղված նամակով։ Չինաստանի ղեկավարի խոսքերով վարաբացույցը Հայաստան ուղարկված զուբաշխպանիչ միջոցներն են և բժշկական սարքավորումները, որոնց արգղներու վրա գրված է. «Թող մեր ընկերությունը ավելի երկար է լա, քան հանցնի քետն է և ավելի բարձր, քան Արարատ լեռն է»։ Սուրի ազգային բանակ մեդահապետչական խմբավորումը թատրեցուցել է Լիուա Սուլթան Սուլեյման Շահ և Լիուա Սուլթան Մուրադ խմբավորումներն զինյալներու դեղափոխումը Լիբիա։ Պատճառը զինյալներու փոքր թիվներ, որոնք ցանկանային պայքարին, այսպես կոչված Լիբիո ազգային համացայնության կառավարության համար։ Այսօր մասին գայթն է Step News գործակալությունը։ Ըստ Step News գործակալության, Իրազեկ աղբյուրին արդեն երկրորդ անգամ զինյալներու դեղափոխումը կգասեցվի։ Սա այսպես կբացատրվի, թե զինված խմբավորումները սպառեր են իրենց միջոցները, մեծ թիվով զինյալներ ուղարկելով Լիբիո տարածք։ Ույս պատճառը սուրիական խմբավորումներու մեծ թիվով գորուսներն են Լիբիո մեջ։
Պետք է նշել, որ նույնիսկ կորոնավարակային բանդեմիան չէ ասաց Թուրքիո Գոմեսուրյանին Լիբիա վարձկաններ դեպոխելուն վրա։ Սուրիացի վարձկանների համար անոնք չեն գազմագերբած որևէ կարանտինային ընդհացակարգ եւ ըստուկումներ, հակառակ որ COVID-19-ով վարակված վարձկանները արդեն ժամանել Տրիպոլի։ Հաշվառնելով ներգա կորոնավարակի համաճարակենը ստեղծված իրավիճակը, Լոս Անջելեսի Միացյալ Մարմինը Միացյալ Հայ երիտասարդները եւ Հայրութեմ ցեղասպանության հանձնախումբը որոշել են գասեցնել ապրիլի 24-ին ոգեգոճման առնչվող բոլոր միջոցառումները։ Տարածված հաղորդակցության համաձայն համայնքային այս երեք գազմագերբությունները ծրագրեր էին ուխտակնացություն Թեբի Մոնտեբելլո, Հայրութեմ գդարված ցեղասպանության զոհերու հուշահամալիր։ Կայլաշավ ցույց փոքր Հայաստան Լոս Անջելես, փոքի ցույց Լոս Անջելեսի թերկական հյուպատոսության արջեր։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ձեզ կներկայացնենք հայրեն համույթ լենթու փոկանաչ դերևս ստեղծագործությունը։Ես ալվագյան պողջական դարպերակը ներկայացված արյոմեդյան Հայաստանի բետական հերուստադեսության բաշտոնական գայքեչ են, մնացեք խաղությամբ։